Այդ 19 հոգում, որ հավաքել են դրանք, այն Մելաչովկա են, էլի, այդ իրոք ժեխն է, այդ են բոնջերն են, որոնք 300-ից 400 դոլարով, то есть 150-ից 200,000 դրամով ադրբեջանցիներին սոտ ցանցերով, то есть այդքան դեբիլ են, լրիվ պալիտ է, էլի, որ ձեր չճբռնվես. Ա գցել են ֆոտոներ եւ ինչ որ ինֆորմացիա մեր դիրքերի մասին։ Հավատում ես, ոչ 100%, հեսա ասեմ, ինչ եմ հավատում։ Հա, իհարկե հավատում եմ։ Ուրեմն չկասկածեք, որ այդ 19 հոգի չի եղել։ Այդ 19,000 հոգի էլ կարա լինել։ Էջի պես։ Եթե նկատի ունեք, ինչքան մարդ է Նիկոլին ձայն տվել։ Ադրես։ Հիմա նայ։ Այդ կամ 1000։ Արդեն կամած կամ։ Մենք այսօր ունենք լրտես հավատում, որ դեռ Սովակերտել իրանց, ովա իրանց հրապարակել, ովա արթակել իրանց։ Սիրելի Նիկոլ, եսի միջի ինչը։ Քիթըս կտրեմ, թե 19 հոգուց 19-ը Նիկոլական չէ։ Դե ստաղաբար։ Ահա, այդ։ Չեք հասկացել։ Ահա, այդ հայտագործություն արա Գրիգորյան։ Չէ, հայտագործություն։ Չէ, իհարկե չէ։ Ես եկի, բանը, ինչո՞ւ իդեա։ Չէ, բայց ընդեվ 10 կա։ Ինչ պիտի լինի։ Բայց ընդեվ 10 կա։ Հա։ Մեջները կա, դու ստերիոտիպ տեղյակ չես, այլ այստեղ տեղյակ չես, հա։ Մեջները կա, ոմը Ռաֆո, որը միա ժամանակ Եղեգնաձորից է, Վայոցձորից է, ուշում միա ցած չասեմ ինչի տղու դեմքով, որ իր հետ ծառայած տղեկը կանդե գտել էին իր վիդեոն, որ ինքը պատերազմից հետո նստած ինչ-որ բանի խարույկի մոտ հաթաթայա տալիս, այդ որ ատաս դրոշով մտնում է ազգային ժողով բան, այդ դա դիմադիր բան, հաթաթա է տալիս։ Ասում է, որ Նիկոլը ինչ արելա ճիշտ արել։ Ահա, դե բարը բարել է։ Որովհետև Նիկոլը փրկել է նաև իր կյանքը, ուրեմն սաղենած մտո դու գիտեք արյուն ինչա, նաև ցիտում եմ։ Դո դու գիտեք դրոշն ինչա, դու գիտես շու վեր բաներից է խոսում, ասելու չի։ Լսում ես ջանը փշակաղում է, որ այս մարդը իրապես հայաս է, դու իրան լսում ասում ես, մարդ ես ով եմ, այս է հայաս է, բայց դու մի ասա, այդ փսլինքը 300-400 դոլարով ինֆորմացիա ծախ է մեսենջերով ադրբեջանցիների, ու այսօր բռնվել է։ Սիրելի ԱՑ ոստիկանություն, դատախազություն, ՀԿՑ, всё-таки այսքան տարի հետո որոշեցիք ազգի դավաճան բռնել, հեշտ ասել իրաց գործը։ Բայց դա ռասա էլ է, դա տեղին ասած։ Չէ, այս դիշովկեքի որ բռնել եք, ինքը շոու է, մեր այսպես ասած աշխո փագելու, բերանը փագելու, այդ շատ խնդալու։ Ես ուզում եմ խորհուրդ տամ, եթե ուզում եք իրոք դավաճան բռնել, հա, ուրեմն ԱԾ-ի կանտորան Ալբանդյանը ես վերևն եմ, ճիշտ է։ Ելնում եք տղեկով, Պերերիվի ժամին, ոտ-ոտ, լավ եղանակ է միջալուց այսօր Երևան, ոտ-ոտ իշնում եք հրապարակ, ընդե ձախից սս կտենակ, սս մեջ շենք է, ժամացուցով, մտնում եք ընդեղ, в принципе, այսօրվա աշխատողներից, լյուբոյ դուրը ծեցում է, ասում եք եղբայր, դու մասնակցել ես Հայաստանի դավաճանությանը, հիմա կարող առաջ անգամ ասի, չէ, մի քիչ խիստ որ հարցնեք, հաստատ մասնակցել է։ Ձեզ ուրիշ բան ասեմ, գիտեք ով գիտի, դա կապեք, ով է մասնակցել, օրինակ ինչքանով է հանձնվել Արցախը, առանձին։